Մինչ արևելյան սահմանագծի մարտական հենակետեր այցելելը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության գործադիր իշխանությունների ղեկավարների գլխավորած պատվիրակության ուշադրությանը ներկայացրին վերջին օրերի իրադարձությունների ժամանակագրությունը Պաշտպանության բանակի պաշտպանական ու բաժիչ գործողությունների մանրամասները։ Ահա հաջորդիների այն խմբերից մեկը, որն այս օրերի ընթացքում արժանի հակահարված 6 հակառակորդին։ Ապրեք ազգան նպաստ հանվել գործեկանում։ Հուլիսի 26-ից օգոստոսի 2-ն ընկած ժամանակահատվածում հակառակորդի ձեռնարկած հետախուզադիվերսիոն գործողություններին կազմակերպած հակահարված հասցնելու մարտական բարձր պատրաստականությանը ցուցաբերած ազնական արիության խիզախության համար Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պետական պարգևների եւ խրախուսանքի արժանացան դիրքապահները։ Կրտսեր սերժանտ Վահե Պետրոսյանն այդ հայորդիներից մեկն է, արիության համար արժանացել է մեդալի։ Ինքատարած գործը ու այդ ամեն ինչը հպարտություն է։ Մարտական հենակետում անվտանգության նկատառումներից ելնելով ստիպված էին չօգտագործել տեսախցիկի լույսը։ Մեր նկարահանման պահին հերթապահություն էին իրականացնում ազատամարտի մասնակիցներն ու զինծառայողները։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Հրանտ Բագրատյանը ծանոթանում է հայրենիքի երիտասարդ պաշտպանների հետ։ Այսօր ամենակարևոր գործը այս զինվորներն են անում, և շատ կարևոր է, որ նրանք իրենց մենակ չզգան։ Մտնորդը լավ է, որովհետև ում հետ խոսում ենք, մարդիկ ուսահատված չեն, հակնված, կապնված, իրար հետ կապ ունեն, որ ինչը շատ կարևոր այս պայմաններում։ Մի խոսքով տպավորությունները բարձր են։ Առաջնագծի այս հատվածում նույնպես մթնոլորտը հագեցած էր ոգևորությամբ ու հպարտությամբ։ Կրտսեր ու ավագ սերնդի ներկայացուցիչներն այստեղ համախմբված են մեկ գաղափարի շուրջ, այն է՝ անկոտրում պահել մարտական ոգին ու իրենց վստահված սահմանահատվածը։ Տրամադրությունը շատ լավ է, պատրաստ ենք մեր հայրենիքը պահպանելու համար։ Այստեղ կարևոր մոգեն նպատակալն է, որ դուք տանկ զինվորներ են, բայց իրականացողներն եմ ասում, զինվորները սպայական կազմը շատ ուժեղ են, ինչ որ տեղ մզալ ունենք, շատ բաներ սովորելու իրանցից, շատ լավ է, իրանց ենթակայության տակ ենք, ոնց որ հրամայման իրանց ասածներ ենք անում, և ես 100% համոզվածում եմ, ամեն մի առաջադրանք 100% համոզ կատարողն են զինվորները։ Արցախյան ազատամարտի վետերան Վազգեն Հարությունյանն արդեն մի քանի օր է, ինչ մարտական հերթապահություն է իրականացնում։ Խոստովանում է, սկզբնական շրջանում լարվածություն կար, բայց հիմա արդեն ամեն ինչ հանգիստ է։ Բանակա զորք է, հակամարտող կողմերը սենց էլ պիտի լինի։ Այս ընդհանրը հլա մեզ ավելի ազգաստացնում, որ ավելի լավ նախապատրաստվենք, ավելի զգոն ենք, որտեղ մեր դիմաց թշնամիներն են, միշտ մեր թշնամիներն են, պիտի զգոնությունը չկորցնենք։ Առաջնագծում տիրող զինվորների տրամադրություններն անմահացնելու նպատակով դիրքերը այցելել նաև ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը։ Ինչ ասել ֆիքսել այս մի քանի ռոպեների ընթացքում։ Ռոպեների չէ, վարքյաների ընթացքում հասցրեցի ֆիքսեմ հայ զինվորի դուխը, տրամադրվածությունը, հաղթական այն իսկական հայի ոգին։ Հակառակորդի դիրքերն այստեղից ընդամենը 200 մետրի վրա են։ Սահմանագծի այս հատվածում էլ հայկ հաջորդիները մի լավ դաս են տվել հակառակորդին, պայջելով նրան իր իսկ նախաձեռնած հետախուզադիվերսիոն գործողության շրջանակներում։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Հովիկ Աբրահամյանին տղաների սխրագործությունների մասին է պատմում պաշտպանության նախարար Մովսես Հակոբյանը։ Հայորդիների այս խմբի անդամները նույնպես արժանացան արիության մեդալի և խրախուսվեցին։ Նման ուշադրության արժանանալ շարքային Հայկ Արզումանյանին ոչ միայն հպարտություն է հաղորդել, այլև պարտավորվածության նոր լիցքեր։ Կաշխատեմ նենց անեմ, որ ծառայության ընթացքում ավելի ու ավելի շատ բարձունքների հասնեմ, շատ խրախուսանքների արժանանամ։ Տրամադրությունը նորմալ է, մարտական, ինչքանով հնարավոր փորձում ենք նենց անենք, որ ամեն ինչ նորմալ լինի, թե մեր ընտանիքների համար։ Դուք դիմանաք, որ մեր հայրենիքները ստեղից է սկսում, այդ սահմանից։ Ժողովուրդը ձեր այդ սխրանքը, ձեր այս հայրենանվեր, ազգանպաստ վարվելակերպը, մոտեցումը հայրենիքի պաշտպանները շատ բարձր են գնահատում։ Եվ մենք պարտավոր ենք լինել մեր զինվորի կողքին, մեր սահմանապահի կողքին։ Վերջում հավելենք, որ հայկական երկու պետությունների գործադիր իշխանությունների ղեկավարները գիշերը առաջնագծում են անցկացրել։ Գենադի Երեմյան, Հովիկ Արաքելյան, օր։